Հայաստանում կրիպտոաշխույթ գնելու առաջին տարբերակը Էքսմո բորսան է։ Էքսմոն հարաբերականորեն հին բորսա է, հիմնադրված 2013 թվականին։ Այն հիմնված է Լոնդոնում, Կիևում, Բարսելոնայում և Մոսկվայում։ Էքսմոն հավակնում է լինել համար առաջին բորսան արևելյան Եվրոպայում։ Առևտրի միջին ամսական ծավալը հաղորդվում է 1.5 միլիարդ դոլար։ Էքսմոն ունի ամերիկյան դոլար, եվրո, ռուբլի, ուկրաինական գրիվը, լեհական զլոտի և թուրքական լիրա առևտրային զույգեր։ Ծառայություններից օգտվելու վճարները միջին են և հիմնականում կախված են նրանից, թե ինչ ֆիզիկական արժույթ եք օգտագործում դեպոզիտ անելու համար։ Մենք Էքսմոյում հատկապես հավանում ենք այն, որ այստեղ կան դաշով առևտրային զույգեր։ Հայաստանում ապրող հայերի համար մեկ այլ ճանաչված տարբերակն է CEX կրիպտոաշխույթի բորսան։ Սա նույնպես հիմնադրվել է 13 թվականին, իսկ գլխամասային գրասենյակը գտնվում է Լոնդոնում։ Այն թույլ է տալիս ամերիկյան դոլարով, եվրոյով, ռուբլիով ու բրիտանական փաունդով ֆիզիկական արժույթի դեպոզիտներ կատարել։ Սա նույնպես միջին վճարային ծառայություն կառուցվածք ունի։